Ամեն տարի փետրվարի 12-ը Մաթևոսյանական է լինում։ Այսօրն է ծնվել մեծ գրողը։ Ավանդույթի համաձայն Կոմիտասի անվան պանթեոնում են հավաքվել գրողի բարեկամները, գրչակից ընկերները եւ նրա ստեղծագործության սիրահարները, խնկարկելու ժամանակակից գրականության վարպետի հիշատակը։ Մեր ժողովուրդը ֆիլմերով է հաճախ դիտում, լավ կլիներ, որ անպայման գրքերը կարդար, բայց կարծում եմ երիտասարդությունը մշտապես կանդրադառնում նրա գրականությանը, իսկ մեր սերունդը շատ լավ գիտի այդ գրականությունը։ Մաթևոսյանի որդին տարիներ շարունակ բարձրաձայնում է գրողի անվամբ մշակութային կենտրոն թանգարան ունենալու կարևորության մասին, և թվում էր, ի վերջո այն ստեղծելու որոշումը կայացվեց։ Շենքը կառուցվեց, բայց այն կիսատ է և ենթակա չէ շահագործման։ Կենտրոնը շարունակում է մնալ փողոցում, շարունակում է մնալ անտեր, չմնալ որևէ մեկի բալանսի վրա։ Եվ մեր հիմնադրամը իր սուղ միջոցներից շարունակում է վճարել կենտրոնի կոմունալ ծախսերը և վճարել պահակների փողը։ Դավիթ Մաթևոսյանին այսօր հուսադրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան ուղիղ եթերը։ Նա շնորհավորել է Մաթևոսյանի ծննդյանօրն ու ծառերը վիպակից մի հատված է ներկայացրել։ Ես կարծում եմ, սա կարող ենք համարել մեկնակետ։ Մաթևոսյանի 85-ամյակին մնում է ուղիղ 1 տարի այս պահից սկսած։ Այդ մեկ տարում կառավարության, պետության, երկրի և ժողովրդի պատվախնդրությունն է։ Մաթևոսյանի կինն էլ միշտ վար է պահում ամուսնու հետ կապված ցանկացած հիշողություն։ Նույն կուրսից էին, Հրանտը հաճախ էր բացակայում դասերից։ Ինքը գիշեր աշխատանքից հետո գալիս էր ինստիտուտ, միշտ դասերի ժամանակ քունը տանում էր և գալիս էր, բայց ասում էր պիտի դուրս գամ, ես ինստիտուտում բան չունեմ սովորելու։ Ես ասում էի, բա դուրս գաս, ինչ ես անելու, ասում էր, մենակ ստեղ գալիս եմ, որ քեզ տեսնեմ, ուրիշ բան չկա ստեղ։ Սպասում էր, որ գիշերը շուտ գա, որ բոլորը քնեն ու նա կարողանա լրության մեջ ստեղծագործել, ու գրում էր այնքան, ինչքան իզոր ու լիներ քունը հաղթահարելու։ Այսպիսին էր նա։ Վերջինե Մովսիսյանի համար Մաթևոսյանն առաջին հերթին հանճարեղ մարդ էր, մտավորական։ Ես իրեն դիտում եմ որպես իրոք գրող և բացառիկ առանձնակի շնորհով օժտված, իր լեզուն, իր մտածելակերպը, ամեն ինչ տարբեր է։ Տարբերվող ու ինքնատիպ էին նաև Մաթևոսյանի մտքերը, թեկուզ լավ արարքների համար արցան կառուցեն, քեզ համար ոչինչ չի փոխում։ Մարի Մելքոնյան, Հովանես Քյուրքչյան, Երկիրն այսօրի համար։